Ամերիկայի 45-րդ նախագահ Նաշխարի առաջին դեմքերի շնորհավորանքներն ընդունում է պաշտոնական հաղորդագրությունների միջոցով ու Twitter-ով։ Ճապոնիայի, Ղազախստանի, Իսրայելի ու Կանադայի վարչապետները հաջողություն են մաղթել Թրամփին նոր պաշտոնում։ Պրոմի Ֆրանսիսկոս Պապը Թրամփին կոչ արել հավատարիմ մնալ հոգևոր արժեքներին։ Դոնալդ Թրամփին նախագահի պաշտոնে ստանձնելու առիթով շնորհավորել են Ամերիկա բնակ հայրերը։ Ամերիկայի Հայդատի հանձնախմբի նախաձեռնությամբ քննարկնակ է ուղղվելու նոր աննշ Trump's warning and all the job it's time for you. Ժամանակն է գործել ու միանալ կոչին աջակցել հայերին մտահոգող խնդիրների հարցում, մասնավորապես Արցախի անվտանգության ապահովման ու հայոց ցեղասպանության արդարության վերականգնման հարցում։ Թրամփի վարչակազմի ակնկալիքները տարբեր են, բայց հիմնականում բոլորն են ակնկալում են անվտանգության ոլորտում հարաբերությունների նոր, ավելի բարձր մակարդակ։ Հայհամայնքը մեծ ույսերը Կապոմբոխ նախագահի պաշտոնում Մայք Փենսի նշանակման հետ, Թրամփի վարչակազմի ռազմավարական պլանավորման ու նորանշանակ անդամների յելույթների պատրաստման համար այժմ պատասխանատու է Քեն Նահիկյանը։ Ինց համար պատիվ է լինել կառավարության ձևավորման պատմական ու հաջողված գործի մի մասը։ Donald Trump միակ նախագահն է որն իր նախընտրական արշավի ընթացքում ծուր հույսեր ճիտել հայ համայնքին ու հայ էլեկտորատի ամենա ցավոտ հարցերը չի դարձրել շահարկունների առարկա այդուհանդերձ միացալ նահանգներում հայաստանի դեսպանի խոսքով 트րամփը չի շրջանցի հայց ցեղասպանության ու Ղարաբաղյան հակամարտության հարցը որ միացալ նահանգներ երբես նոր ադմինիստրացիա վարչակազմը ըստ իրը սկսի ավելի մոտիկից աշխատել տարածաշրջանների հետ եւ տարածաշրջանային մասնավոր խնդիրների, այթող լեռնային Ղարաբաղի, բայց դրանից ցածի նաեւ մերձավոր արևելքի այլ կոնկրետ հարցերի շուրջ։ Երթնակալությունից հետո արևմտյան մամուլի առաջին նաճերի գլխագրերը հակասական են՝ 트րամփաֆիլ ու 트րամփաֆոբ, բայց բոլորն էլ 트րամփի մասին ու հիմնականում հարցադրումներով պատասխանները թողնելով ապակային։ Գանեգազարան Ջամալ Ռատվական։